Այն մասին, թե ինչպես զբաղվել սիրելի աշխատանքով եւ արդյունքում ստեղծել որակյալ կոնտենտ, թեմայի վերաբերյալ խոսելու ենք բեմադրող օպերատոր եւ լուսանկարիչ Ռոբ Ֆրանգյանի հետ։ Հաղորդման աջակիցն է Հայաստանում առաջին ու միակ գրոհե պաշտոնական արցանց խանութը։ Գնեք որակյալ գերմանական սանտեխնիկա online shop.grohe.am։ Ռոբ, կարող եք համաձայնել, որ կոնտենտի վրա աշխատելը ժամանակատար է եւ գործունեություն ծավալել եւ կոնտենտ ստեղծել մի փոքր բարդ է, ինչպես է կարողանում այդ ամենը համադրել։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Հա, իրականում կա այս բան, որ շատ բարդ է համատեղել համ կոնտենտը, համ աշխատանքը։ Լինում են օրեր, որ ես կարող 2-3 օր ստատուս չգրեմ հումորային, իմ ֆրենդները, ասենք նամակներով, ասենք հեղեղում են մեսենջերըս, Ռոբ հոբան չի եղի հումորային ստատուս չես գրում, ենք ստատուսներին ենք սպասում, զուտ ժամանակ առնով չեմ հասցնում, բայց եթե ունենում եմ ժամանակ, նստում եմ, ընդդատում եմ կոնտենտի մասին, ոնց ստեղծել թե Instagram-ում, թե Facebook-ում։ Այսինքն, հետաքրքիր մի հատ դեպք, օրինակ, չգիտեմ, 90-ականների մասին ինչ-որ հետաքրքիր բան, փորձում դա ստատուսի վերածել ու դնել edge-ում։ Նաև Instagram-ում եմ նույնը անում, ուղղակի ճիշտ եք ասում, ժամանակը շատ քիչ է, որ կարողանաս երկուսն է համատեղել, բայց ես փորձում նենց անեմ, որ ամեն ինչ օքեյ լինի, էլի, որտեվ իմ ֆրենդները իրոք սպասում են այդ հումորային ստատուսներին, այդ հումորային նկարներին, ասենք ինչ-որ բան կա X մարդու մասին հումորային բան եմ գրում, եթե չեմ գրի մի քանոր, իրանք են ինձ ուղարկում, տեսել ես ինչ ա արել, քիչ ես այս մասին անդառնում բան, ինչի համար, ես իմ ժամանակը իրոք բան անում էլի, բայց փորձում եմ համատեղել համ կոնտենտը, համ աշխատանքը։ Այսօր համացանցում առհասարակ տեղեկատվության պակասի խնդիր չկա, ֆիդը ուղղակի թերթելիս սենց հորդում է, ինչպես անել, որ կարողանան կանգնել հենց ձեր օրինակ ռիլի վրա, որպեսի ես իմ օրինակով եմ ասում, որ ինձ հետաքրքրել է ձեր ռիլը, կանգնել եմ, միջև նայել եմ, մտել եմ մեջ, ուսումնասիրել եմ, այսինքն որն է այդ բանալին, որ կարողանում եմ մարդկանց պահել, որտեվ այսօր շատ դժվար է հետաքրքրել։ Համաձայն եմ ինչ եք ասում, Դիանա ջան, տեսեք, մարդիկ կան, X մարդիկ ռիլ են սարքում 3-4 րոպե։ Այսինքն դուք օրինակ որ մտնեք սենց մի բան նայեք, 3-4 րոպե չեք նայելու, հաստատ թերթելվեք էլի, որովհետև ինքը հետաքրքիր չի լինելու։ Այսինքն պետք է նենց մտածել դա այդ կոնտենտը, այսինքն ռիլնա, պետք է լինի իմ 15 վարկյան ռիլը, որ դուք մտնեք մի անգամ նայեք հետաքրքրի գաքի մեջ։ Ես փորձում եմ այդ ոնց որ ժամանակի հետ համընթաց բալ այդ ամեն ինչը, այսինքն ինչի մասին որ հիմա ակտուալ է, դա եմ փորձում ներկայացնել, այսինքն ակտուալ կլինի ուրիշ բան, փորձեմ դրա մասին ոնց որ ռիլը բանաներ տենց էլի։ Իսկ ֆոտոների վերաբերյալ, երբ մտնում եք ձեր էջ, բավականին հետաքրքիր ֆոտոներ ունեք, ինչպես եք դուք եք ընտրում ձեր հերոսներին, հերոսներն են գալիս ընտրում ձեզ, ինչ եք լուսանկարում, ինչ չեք լուսանկարում, նախընտրելին ո՞րն է։ Իմ համար իմ հոբին ու նախընտրելին դա ծննդաբերությունն ու նուտ ֆոտոշութերն են, այսինքն մերկ նկարները, դա իմ համար, բայց նայած ուրիշ ֆոտոշութի հետ կապված արդեն ոնց որ ես եմ ընտրում հերոսուն, հերոսին լինում է, որ ինձ գրում են, ընտրում են, տենց որոշում ենք իրենք քննարկում, այսինքն մենք չենք գնում միանգամից ֆոտոշութի, այսինքն սենց կներեք այս բառը, կլենտը եկավ, սենց գնանք արագ նկարենք, փող աշատենք, չէ, այսինքն տեստում ենք, եթե ինչա ուզում հաճախորդը, այսինքն ասում է ֆոտոշութ եմ ուզում, մի հատ հետաքրքիր բան, ասում առաջարկս հետևյալն է, հանդիպենք, մի հատ սուրճ խմենք, քննարկենք, մի քանի տարբերական ես առաջարկեմ, դուք առաջարկեք, գնացեք, մտածեք, կարող իմ փոքր բան եմ ասում, ասենք մի ֆոտոշութի մասին այդքան մտածելը մի քիչ բան չի, բայց չէ, յուրաքանչյուր դետալ միշտ կարևոր է, դետալ շատ կարևոր, այսինքն ես օրինակ եմ ասում, X մարդը նստեցին, քննարկեցին մի քանի տարբերակներ, ինքը գնում որոշումա, ասում է համաձայն եմ Ռոբ ջան, ու հետո ասում ենք երկրորդ փուլն, այսինքն ընդունում ենք լուքը, ընտրեցինք տեղը, ոնց ենք նկարում վայրը, ինչը, ընտրում ենք լուքը, լուքն է պետք է լինի մինիմալիստական գույների մեջ, շատ ճող բաներ պետք չի, ես տենց եմ կարծում, քանի որ ես տենց եմ ապրում, այսինքն ես սիրում եմ մինիմալիզմ բաներ, էլի, ոնց որ ֆոտոշութը ներկայացնել նաև քո ճաշակն է, այսինքն իմ ճաշակն եմ նաև ներկայացում հանրության, այսինքն այս մարդը ճաշակով է, չգիտեմ, հանրության 80-90%-ը տենց են կարծում, որ ես ճաշակով եմ, ինչ ինձ դուր է գալիս անկեղծ։ Տես փուլերով ենք անցնում, էլի ֆոտոշութերը, վայր ընտրեցինք, որոշեցինք թեման, խիես թեման, պետք է արդարացած լինի խիես թեման, այսինքն անիմաս չեն գնա կանգնենք փողոցում, հարսնեկան շորով նկարենք ֆոտոշութ, ես տենց բանը չեմ սիրում,
Ես պետքա իմ ֆոտոշոթը լինի հիմնավորված, որ դուք տեսաք նկարները բնական գույների մեջ, հավանեցիք սյուեկակի մեջ ու հասկացաք, խիմ ես տես նկար, այսինքն որ ինձ հարցեր չտան, խեք բայց սենց անկապ բան նկարը, միտքը որն է, այսինքն ես տենց դեպքեր իմ կյանքում երևի ես մի երկու անգամ եղած լինել, արդեն հիմնավորում եմ, որ տալիս ես, իրենք հասկանում են միտքը որն է, բայց անիմաս գնալ, չգիտեմ, լուսանկարիչներ կան, որ ասում են էլի հաճախորդները, որ ինչքան են գրում, որ եկեք ես ձեզ անվճար նկարեմ, լիքը մարդիկ գրում են, ես զարմանում եմ դրա վրա, այսինքն իմ ժամանակ իմ համար ամենաթանկն է կյանքում, իմ ժամանակ ես չեմ վատնի ինչ-որ X մարդու վրա, որ գրեմ իրան օնլայն, եկեք ես ձեզ անվճար նկարեմ, ես նախ այդ ժամանակը չունեմ, երկրորդը ինձ դա պետք չէ, այսինքն ես հանրությունն է իմ որոշում, ես ինչ մասնագետ եմ, այսինքն հանրության 80%-ը ինձանից շնորհակալ է գոհա, որ ես ճաշակով ներկայացնում եմ ամեն ինչը, ինչը որ կապված է լուսանկարչության հետ և օպերատորության հետ։ Այսինքն դուք ստանում եք վերջնական արդյունքը, ինչ որ ցանկանում եք։ Ես եթե չստացա վերջնական արդյունք, ես գոհ չեմ լինել, այսինքն եթե հաջողվեց գոհա, ես կարող գոհ չլինեմ։ Եղել է որ նկարել եք ու չեք հրապարակել օրինակ։ Չէ, այդպես բան չի եղել։ Միայն նուտ ֆոտոշութեից են եղել ֆոտոշը, որ դա չի հրապարակվել, հուսամ կհրապարակվի շուտով, որտեղ դա մի քիչ նեղանձնական թեմա է, իսկ մնացած առումներով, չգիտեմ, ես սիրում եմ բնականը, անկեղծ, կարող իմ հումորային ստատուսների մեջ շատ եմ սենց ասում, ես սիրում եմ բնական հոնքեր, քիթ, շրթունքներ, բայց ես իրոք սիրում եմ բնականը։ Ձգտում եք բլոգերության, հա, ինչ է կարծում, բլոգերությունը այսօր ամենաարդիական մասնագետություններից է, ձեր մասնակցությունը հետին պլան մղում են բլոգերները, թե ոչ։ Չէ, իմ մասնակցությունը հետին պլան չեն մղում բլոգերները, ես էլ առաջինը նախ ձգտում եմ իմ մասնակցության ոլորտում լինել առաջատարը, հետո երկրորդը ձգտել բլոգերության, բայց հաստատ չեմ փոխի իմ մասնակցությունը բլոգերության հետ, եթե ասենք ինչ-որ պահ ժամանակ լինի, որ ես մտածեմ մի անգամ ես գնա բլոգերության, մոռանա լուսանկարչություն, օպերատորություն, դա զման կյանքում չի լինի, քանի որ իմ մասնագիտությունով ես ապրում եմ, մենակ աշխատելով չէ, ես իրոք իմ մասնագիտությամբ ապրում եմ ու հաճույք եմ ստանում իմ աշխատանքով, թե ֆոտո, թե վիդեո։ Այսինքն հանգում ենք այն եզրակացության, որ մասնագիտությունը այսպես թե այնպես շատ կարևոր է, հետո արդեն կողքից, երբ դու արդեն քո կոնտենտով գրավում ես, կարողանում ես ստեղծել այն, ինչ ցանկանում եք, եւ կարող է եղել են հումորային առաջարկներ, այսինքն առաջարկներ, որոնք շատ ծիծաղելի են ձեզ թվացել, ֆոտոսեսիայի առումով, նկարահանումների առումով։ Հա, լիքը, մի կարծեմ 22 թվականին մի հատ առանց չափազանց տնելու, սա իրոք եղել է դեպք, կարծեմ ստատուսը գրել եմ, ինձ զանգահարել են եւ ուզում են, որ գիտեին, որ նկար մեծ ընդհանրություն եւ մերկ ֆոտոշուտ էր, ինձ առաջարկեցին ֆոտոշուտ, այսինքն ֆոտոշուտ ամուսնական գիշեր, ասեցի հասկանում, բայց դա լրիվ լուրջ, լրիվ լուրջ, անկեղծ եմ ասում, ես ինչ որ ասում եմ իրոք լրիվ լուրջ է, եղել են առաջարկ ամուսնական գիշեր նկարելը, ասեցի ես զարգացած մարդ եմ ու հասկանում ինչ է կատարվում, ծննդաբերություն նկարելը իմ համար դա ուրիշ պլան է, նուտ ֆոտոշուտը դա ուրիշ աշխարհ է, բայց ստեմ հատ էթիկայի օրենք կա էլի, ես չեմ կարա մտնեմ ձեր անձնական տարածք, եւ երկուսը համաձայն են, թե ամուսնու թե կինը նորաստեղծ ընտանիքին լինելու շուտով, բան ասեցի չէ, խնդրում եմ, ճիշտ հասկացեք, բա գումարի խնդիր չկա, ինչքան ուզեք վճարենք, բան ուղղակի մեզ դա հարկավոր է, էմոցիաներ հարկավոր, մի քիչ հոգեբանական խնդիրներ է կարա լինի, բայց չէ, վատ իմացով չէ, տենց ուսումնասիրել եմ, գիտեմ ինչ թեմաներ է դա, բայց ասացի չէ, անկեղծ հիմա դուք ինձ էլի չեք հավատում, որ այդպես դեպք եղել է, բայց եղել է։ Չէ, չէ, այնպես ասացի, որ անկեղծ հավատացի, անկեղծ եմ ասում, եղել է ու զանգով զանգել են, խոսացել են, համ ամուսնուդ եմ խոսացի, համ ոնց որ երկուսի հետ համոզել են, որ դիմեք ուրիշին, բայց ավելի ճիշտ կլինի, սա խորտ կողքից, կարող եք չընդունել իմ խորտը, մի արեք դեպքում դա պետք չի, որ ամուսնական ինչեր նկարվի, իսկ առանձին ձեր ծննդաբերությունը խնդիր չկա, գամ նկարեմ, նո պրոբ, չի ասում, այդպես բանը պետք չի, հիմա մարդկանց մտածելակերպը մի քիչ ռոբ, դուք համագործակցում եք նաև տարբեր, հա, բուժհաստատությունների հետ, առողջապահության նախարարության հետ, օրինակ ինչպես ստացվեց առաջին ծննդաբերություն նկարելը, միտքը ձեզ մոտ առաջացավ, թե ուղղակի առաջարկեցին, հասկացաք, որ կարող եք ներկա գտնել։ Միտքը ինձ մոտ չի առաջացել, անկեղծ ասեմ, միտքը առաջացել է բժշկուհի Աննա Տողրամաջյանի մոտ, ինքը ասաց, հենց տարբերակը կարանք նպատակը ո՞րն էր, օրինակ նպատակը որ նկարում են հենց ծննդաբերողներին, ծնողներին, հենց հետաքրիվ նկարներ տանք ու ներկայացնենք բժշկի աշխատանքը, հիվանդանոցի աշխատանքը, լուսանկարչի աշխատանքը, տանք
համ մեր համար լավ լինի, համ իրաց սիրուն ֆոտոշուտեր կունենան, հենց բնական ֆոտոշուտ, այսինքն ոչ մի արհեստական բան չկա, ժպտացեք, սենց ոչ մի դաս չկա, ինչ ստացի, ստացի, միտքը Աննա Տողրամանջանինն էր, Աննա Արսենյանն էր։ Իսկ երբ արդեն այդ լուսանկարները դուք տեսել եք, ինչպես են մայրերը տեսնում, հետո ինչ էմոցիաներ են ապրում, հետաքրքիր է ուղղակի, ամենա դեպքը այդպես որ հիշարժան է։ Հենց վիրատանում նախ տեսել եմ, ցույց եմ տվել մի անգամից, որտեվ իրոք շատ շատ լավ անկեղծ եմ ասում, ոչ թե ես եմ նկարել, դա ով զբաղվի այդ ոլորտով հենց ծննդը, իրոք նենց հանգստությունը չեք պատկերացնի, դա տեսել եմ ոնց են ծնողները վերաբերվել, անգամ վիրատանից դուրս է, որ նկարները տեսել են, լացել են, իրոք լացել են, մինչև հիմա, եթե ասենք երեխան ծնվել 21 թվականին օրինակ, մինչև հիմա ասենք երեխու ծնունդը բան են անց, թորյո այդ նկար դնում են, նշում են ինձ բժշկուն, ու ես հասկացա, որ ասենք այս նկարը ասենք տարիներով ապրելու է, չէ՞։ Ու տարիներ ես էի ասել, որ հետագայում մարդկանց շատ-շատերի առաջին լուսանկարը դուք եք արած լինելու, կարող եք բան հավաքել։ Հայերից մեկը ասում էր, իմ երեխուն առաջին դու ես տեսել, ոչ թե ես, ասում բա տենց է, բայց հումորով էլի, ասում ես ուրախ եմ դրա համար, բայց ինք իրանք էլ այդ նկարներից իրոք հարջուկ են ստանում, անկեղծ ես էլ, որ տեսնում եմ այդ նկարը ցել են, ասենք ծնունդ են շնորհավորում, հիմա այդ երեխան ասենք 3-4 տարեկան է, այդ երեխայի ստորները, որ տենում եմ, հիմա ասենք վազում է, խաղում է, բան, բայտակ դու էլ ես քո մեջ բան լինում, ասենք այս երեխու ծնունդը դու ես նկարը, ասենք նայում ես փոքր ժամանակ, 3 տարի առաջ ինչ փոքր էր, հիմա մեծացել է, դա ինձ ոգեշնչման ինչ-որ աղբյուր է, էլի փոքր բան է, բայց իմ համար դա շատ լավ է, ու ծնողներն են, որ ասում են, օրինակ ստորեն դրան նշել են, ես շնորհավորում եմ այդ երեխայի ծնունդը, ասում եմ շնորհակալություն ձեր այս նկարը ձեր շնորհիվ է, ես միջև կյանքից վեր շնորհակալ եմ, ծնողն է ասում, դա ավելի իմ համար շատ մեծ բան է անկեղծ, քան չգիտեմ, հետագայում կարող եք ցուցահանդեսի վերածել, որովհետև, բայց որն է ձեր հիմնական, հա, ֆոտո անելու ուղղությունը, միգուցե դա դառնա հետագայում, որովհետև չեմ կարծում, որ դա կդառնա, դա իմ հոբին է, անկեղծ եմ ասում, ես չգիտեմ, մարդիկ միշտ ունենք բան կա ասեմ, մարդիկ գնում են հանգստանալու, չէ՞, ուրիշ երկիր, ծովապ հանգստանալու, տենց իրանք ոնց որ լիսկա թափում են, չէ՞, հիմա կարող էլի չհավատաս ինստիտուցիան, բայց ես որ նկարում եմ տենց ֆոտոշուտ, ես անկեղծ նենց եմ հանգստանում, չեք պատկերացնի, իրոք եմ ասում, թե մասնագիտությամբ, թե հոգեպես նենց եմ հանգստանում, մի հատ դեպք պատմեմ, տարիներ առաջ է եղել, էլի, նկարում ենք, սպասում ենք, որ երեխան պետք է բան լինի, նստած վիրատանում, այնպես ասում են, որ վիրատանում ենք, ոնց որ բժիշկն է, այնպես էլ ես հակնված ամեն ինչով, բաց դա, էսթետիկությունը բաց, շատ եք սպասում, նայեց, հա, եղել է, նստած սպասում ենք, հիմա ոնց որ պետք է երեխան հեսա դուրս գա, այդ կնոս ցավերը, բան, ու այն որ ուզում ես ասես, գնաս ասես, եկել եմ, ոնց որ ասեմ, ես ձեր կողքն եմ, որ մի բան եք, ու մտածում ես, որ ինչ կարևոր բան է, որ իրոք ամուսին իմ կարծիքով պետք է լինի, էլի, անկեղծ եմ ասում, այդ բան չէ, միշտ պետք է կողքին լինի, ուղղակի իմ վրա նենց ազդեց այդ ցավը, որ ինքը տենց ցավի մեջ, ամուսին պարզ է, որ չի կարող մտնի ներս, չի կարող տեսնի, դա սպասումը հիվանդության ներքև, օրինակ դուրսը, ես ամեն անգամ այդ հիշելով անկեղծ եմ ասում իմ աչքի, հիմա էլ իմ աչքերը առաջա, որ պետք է հասկանում եք, թե կանայք ինձ ուժեղ են, կանայք միշտ ուժեղ են, իրականում միշտ ուժեղ են ու խելացի, բայց հա իրոք այնպես բանը չեք պատկերացնի, որ ինձ թվում է պետք է լինի, այն բանը, որ ոնց արուն տենասին, դա քիչ մանկական, չգիտեմ, հիմա ձերքը ճղվի արուն եկա, ոնց ենք տենում արունը, նույնն էլ հիմա այդ արունը, ինչ-որ բան չկա, չգիտեմ, իրոք իմ համար շատ բան է, դա համ հավեսը, համ պետք է ձեր կնոջ կողքը լինել միշտ, հաստատ։ Ռոբ ջան, իսկ ֆոտոների օրիգինալության մասին, հա, խոսենք, այնքան դժվար է օրիգինալ կրեատիվ բան մտածել, օրինակ, որ ասում եք ծովափում, այնքան շատ են լինում լուսանկարները, ինչպես է կարող ինչ-որ բան գտնել, ու եթե, օրինակ, հերոսուհին գալիս է նկարման, գումար է վճարել ձեզ, բայց դեմքի էմոցիան, այսինքն մարդու ներսից է, չէ՞, գալիս այդ ամենը, դուք չեք կարող ուղղակի, հա, որքան էլ լավ կադրը դնեք, բան անեք, այդ ֆիքսելու պահը, միևնույն է, իրենից պիտի գա այդ էներգիան, որ կարողանաք ստանալ այն մեսիջը կամել, որ աչկերով ա ուղարկում կարողանի, եթե չի կարող, ոնց եք կարողացել, կարողանում աշխատել, օրինակ, հետները։
տեսեք, շատ-շատ դրիլերի ենք հանդիպում, որ լուսանկարիչը ինքն է ցույց տալիս, թե ինչ դիրք կա, բայց դա այդքան էլ կարևոր չէ բարակայում կարծում եմ։ Ներսը, եթե հանգիստ լինի, այսինքն էլի եկանք այն պետին, որ պետք է հանդիպել քո հաճախորդի, նստել, քննարկել ինչը ոնց է, ասել, օքեյ, ես ուզում եմ ֆոտոշուտ, չգիտեմ, արվածախի դաշտում, օրինակ, հիմնավորում ենք արվածախի դաշտում, ես պետք է ստանամ այդ քո էմոցիան դեմքի, քո հանգստությունը ես պետք է տեսնեմ, որ ես է կարողանամ աշխատել։ Եղել է դեպք առանց չափազանցնելու, գնացել ենք ֆոտոշուտի, գումարը վճարել ենք, նկարել ենք, ես գումարը հետ եմ տվել, երկու օր հետո, ինքը զարմացած ինձ անել, ասում եմ, ես չեմ հավանես նկարները, ոչ թե որ վատ եմ նկարել, սիրում նկարները, դու կարաս օգտվել, բայց ես չեմ ուզում, որովհետև իմ մեջ այդ հանգստությունը չկա, այսինքն ես դնեմ image-ում, կարող է այդ կոնտենտի 50%-ը հավանի, ասենք, բայց ես իմ մեջ, եթե այդ հանգստությունը չեղավ այդ իմ նկարած նկարի, չեմ կարող ասել։ Իսկ ինչ կոմենտներ եք ունենում, լինում են այդպես սուր կոմենտներ, բայց հայդ եք անում, չեք անում, ոնց եք հավատում։ Լինում են սուր կոմենտներ, չեմ ջնջում, ոնց կա տենց մնում, որովհետև ժամանակ չեմ անդրադառնալու, չգիտեմ, ծննդաբերությունը նկարելես, նկարեցելես, կոմենտ են գրել, գնա քո կնոջը նկարի, բան, օքեյ, սենսենե, ես իմ կնոջը նկարել եմ այդ պահին, այդ չի քննարկվում, բայց տարական բաներ կա, էլի, ոնց գնան մեր սենց հայկական մտածելը, գնանք ով կարա մեր կնոջը տենա տենց վիճակում, կամ նուտ մերիք ֆոտոշուտ, ասենք, չգիտեմ, մերիք ֆոտոշուտն էլ մարդիկ մտածում են, թե մարդ մերիք նկարվում է, ինքը շատ վատ մարդ է, խի, եթե ես չեմ ճանաչում X մարդուն, ինքը դերասան է, Հոլիվուդյան դերասան է, մերիք խաղացել է ինչ-որ տեսանի մեջ, չէ, ես խի ասեմ, ես մարդը վատ մարդ է, կարո՞ղ չէ, լավ մարդ է, հիմա դեր է, ռեժիսորը տվել է իրան, որ տենց խաղա, հիմա ֆոտոշուտը տենց կարող ենք ընկալել, ես ինքը վատ մարդ, խիեմ վատ, խիեմ մտածում վատ, ես չեմ հասկանում դրա միտքը, ու ինձ ոչ մեկ չի կարող բացատրի խի, ոչ մեկ չի կարող բացատրի, ինձ հարց են տալ, քո կինը կթողես գնա նկարվի մերկ, հարգելիս, նախ իմ կինը կարա մերկ նկարվի իմ մոտ, քան ես լուսանկարիչ եմ, բայց եթե մարդու ցանկությունը դա նուտ ֆոտոշուտ անել, պետք է գնա նկարվի, ես չեմ կարող ասել մի նկարվի։ Մարդկա իր համար անում է, որ տարիներ հետո, երբ որ ինքը ծերանա, ուղղակի տեսնի, թե ինքը ինչ տեսքա ունեցել, անպայման չի դա տեղադրի սոցցանցերում։ Հա, ես լիքը ֆոտոշուտով տեղադրված չի մերկ, ու դա գիտենք ես եւ նկարողը, դա էթիկայի օրենքա, ես երբեք չեմ հրապարակի, որ դա դիմացես չի ուզում, սյո, ես նկարներ հանձնել եմ իրան, մշակել եմ, հանձնել եմ իրան, նա իմ արխիվում մնում է, դա ես երբեք չեմ հրապարակի, ուզում եմ ասեմ, որ հիմա կարող է կոմենտներում գրեն էլի, սենց ես հայ ու գենը սպանեց, ես ինչ անում, բա մեր ժամանակ սենց էր, ես կմենքով, դա նորմալ է, թող գրեն, ես ամենայն հարգանքով, թող լավն է գրեն, վատն էլ։ Այդ նման կոմենտ եղել է հայու գենը սպա։ Այո, մեկը գրել էր, կոմենտ չենց թորիս էր պատասխանել, ես միշտ ինչ-որ պատասխանում սկրին նման, դնում եմ իհարկե փակելով անուն ազգան, որ գրում են, մեկը գրել էր ոնց էր, կարծում եմ 2-3 ամիս առաջ էր, այ բոշա, տենց մեր ֆոտոշուտի ստորի էի դրել, բեքսթեջ, որ շուտով նկարներ գրել էին, այ բոշա, հենց այ բոշա։ Այդ աղջկան էր, չէ՞ վերաբերում։ Հիմա չգիտեմ, այդ աղջկան էր ինձ էր վերաբերում, ես իմեջում ստորի դրեց, հիմա չգիտեմ, ինձ թվում է երկուսը էր վերաբերում, ու լատինատար, այ բոշա, ՍՀԱ, բոշա։ Ինչու մարդիկ կան ձեր այդ դիտողներին, ինչ կասեք, ինչով։ Թող կան տեսնեն, որ ամեն ինչ կյանքում իդեալական է, այսինքն ամեն պրոբլեմի մեջ է պետք է տեսնել լավ, այսինքն իմ համար լիքը կայացած մարդկանց կարծիք ավելի կարևոր, այսինքն ասում են, Ռոբ ջան, քո ստորները չլինի, մենք ասենք ուրախ չենք լինի, քո ստատուսները չլինի, մենք ուրախ չենք լինի, առավոտը բացում ենք, ասում ենք տենանք Ռոբի ինչ է գրել, որ մի քիչ ուրախանանք, ուրախ գնանք աշխատանքի, ու դա ասում են շատ կարևոր ու կայացած մարդիկ իրանց ոլորտում, բժիշկներ, բիզնեսմեններ, առանց չափազանցնել, ասած չեմ չափազանցնում, իրոք լիքը մարդկա, որ հիվանդանոցի ղեկավար գրում է, Ռոբ ջան, մտ ուրախ բան գրի, գնանք գործի։ Հա, որովհետև հիմա այնքան բարդացել է կյանքը, մարդիկ այնպես ուզում են լիցքաթափվեն։ Հա, իսկ միանգամից են ձեր ստատուսներին ուշադրություն դարձրել, կան, չէ՞, որ գրում ես, բանատեղ չեն դնում, մարդիկ արդեն հիասթափվում են, չեն գրում, բայց կան, որ օրինակ ակտիվացում են, էլ ավելի ակտիվացում են ու հասում են նրան, որ արդեն իրենց սկսում են հետևել, ինչպես ձեզ։ Այո, տեսեք, Դիանա ջան, ինձ այսօր ժամը 10:30 ստատուս էի գրել Facebook-ում, որ գալիս է ձեզ մոտ նկարման, գրեցի ու եկա, գրել են, շատ պոզիտիվ մարդ ես, նոր հետևորդ է,
Ահա։ Այլ չեմ պատասխանել, քիչ հետո։ Մի ակնթարթ, որ edge-ը ստերթում եմ, լավ է մի հումորով post գալիս է ծիծաղում անցնում գործերից։ Շարունակին նույն տեմպերով։ Դե դա շատ բան է, որտեղ օրինակ իմ edge-ին որ վերեց, ո՞նց եք դուք շոյում ձեր օբյեկտիվը այդպես ու խոսում հետո սիրո խոստովանությունը, օրինակ, չգիտեմ, հետաքրքիր, ոչ թե հետաքրքիր, այդ պահին որքան է լարված լինես գերհոգնած աշխատանքից, հաճելի է, ուղղակի դրական լիցքերը ստանում, անցնում ես առաջ։ Ինձ դա ավելի է բավարարում, որ մարդիկ տենց են վերաբերում, նաև իմ աշխատանքին, այսինքն այն որ ուր գնում եմ աշխատում, եկեք մի հատ ծանոթ ընկեր, գործընկեր, դեմ ասում են էլի դու, այսինքն էլի դու ամենտեղ կաս, մեկ է 2 օր առաջ նկարման է մի հատ ընկերությունում տպագրական, տեր եկավ, տիրոջ կին է էլի, ավելի շուտ, ասեց, Ռոբջան, դու ոնց ես հասցնում, ստորիով տենում է, դու 24 ժամ աշխատում ես, ասում հա, բայց ասում ինձ դուր է գալի, որ այդ բանը պահում ես, այդ լավատեսությունը չես դժգոհում, բան հավես քո համար աշխատում, ապրում ես, այսինքն ուզում ասեմ, մարդիկ, իրոք ես չեմ ասում, չէ, ես գրեք, ես լավ աշխատում, մարդիկ ասում են, դու ոնց ես այդ ամիջը ասում, նաև այդ հումորը պահում, ինձ դա ավելի, իմ ներդաշնակությունը ավելի սենց հանգիստ է էլի, որ տենց ես սիրում եմ իմ գործ, անկեղծ եմ ասում։ Բայց նաև այստեղ կարևոր է շատ, որ այդ դրական էմոցիան ցենզուրայից դուրս չէ, այսինքն որակյալ կոնտենտի հիման վրա է ստեղծվում։ Բնականաբար։ Ինչ կարծիք եք օրինակ այն կոնտենտների մասին, որ ամեն ինչ անում են, որպեսզի իրենց հետևեն, բայց կներեք, իրենց ընտանեկան ներքին խոհանոցն են վերհանում ու շատ-շատ բաներ, որ հա այդ պահին նայում ես, շատերը բացասական կոմենտներով, շատերը դրական կոմենտներով, բայց իրականում երբ երեխաներն են նայում ու առհասարակ այդ դաշտում լճացում է գնում, դեգրադացում է կոնկրետ ինձ համար, ձեր համար, հա, նո ինձ համար, մեր նման մարդկանց համար դա դեգրադացում է, բայց իրանք չեն հասկանում, որ մեր համար դա դեգրադացում է, հիմա ոնց է, չգիտեմ, բայց իրանք բախտը ավելի է բերում, չգիտեմ, բայց թե ես դրա վրա չեմ բանանում, ասենք նեղում, վայ, իրանց ակտիվությունը ավելի շատ է, ես հիմա մարդ գրում անցնում եմ առաջ, հիմա իմ ստատուսը կլայքեն 70 հոգի, 100 հոգի, 120 հոգի, բայց իրական մարդիկ են ու կայացած մարդիկ են անում այդ ամեն ինչը, հա, սեգմենտը շատ կարևոր է, սեգմենտը, ասենք հիվանդանոցի փող տնօրենն է, հիվանդանոցի տնօրենն է, X ֆիրմայի տնօրենն է, ասենք ես ոչ թե շահագործության համար եմ սա ասում, այլ մարդիկ կայացած են իրենց ոլորտում ու ինձ տեսնելով ասում են, ես քեզ հարգում եմ, Ռոբ ջան, քո աշխատասիրություն, քո հումորը, քո տեսակի համար միշտ են շարունակի, հիմա միշտ են շարունակելը, հիմա դա շատ մեծ պատիվ է, օրինակ սերիալում երբ որ աշխատում էի օպերատոր 4 տարի, 6 տարի առաջ սերիալում էի աշխատում, Հարություն Մովսյանի հետ էի աշխատում, օրինակ տարբեր դերասանների, ասենք այդ մարդիկ բան էին անում, նայում էին ոնց է ես աշխատում, ու ինձ Պանովսյանը շատ դեպքերում ասում էր, Ռոբ ջան, տենց կշարունակես միշտ, հիմա դա իմ համար ավելի կարևոր է, որովհետև կայացած մարդը ավելի կարևոր է, քան ինչ-որ X բլոգեր, որ գա իմ էջ գովազդանակիր հետ միասնենք, հա, կարող է շատ կոնտենտ, արջի կոնտենտը, բայց ասենք միտքը որն է, չկա, հիմա… Այ հենց դրա մասին, որ միտք չկա։ Միտք չկա, իսկ… Դիտումներ ու վերջ։ Դիտումներ ու վերջ, իսկ Հարություն Մովսիսյանը կարա, կներեք, որ անունով եմ ասում էլի, պարոն Մովսիսյանը բլոգերին ասի տենց շառնակի, կարող միտքը չհասկանա X բլոգերը, ես չեմ բլոգերներ չեմ քննադատում, իհարկե ամեն մեկ իր գործնանում, ես բոլոր աշխատանքը հարգում եմ, բայց երբ որ մենք կգանք մեր ինքնակրթվելուն միշտ, այս աշխարհը, այս Հայաստանը, այս երկիրը պրոբլեմ չի ունենա, բայց դա երբեք չի լինել, այսինքն պարզապես գիտեք, խնդիրը որն է, որ դիտումներով է չափվում, բլոգերներ կան, որ իրոք կրթված են, զարգացած են, դա էլ, դա էլ հարգանքի արժանի միշտ, բայց չգիտեմ, ես բլոգերներին իրոք հարգում եմ, անկեղծ եմ ասում, բայց բաներ կան, որ դիտումներով չի որոշվում էլի, հիմա չգիտեմ, ծննդաբերություն նկարելը ճիշտ է, դիտում չի, ինքը նկար է, բայց այնքան բան կատեղ այդ մայրը, որ ասում է շնորհակալ եմ այս նկարի համար, այդ մի հոգին իմ համար ավելի թանկ է, որ տարիներ ամեն տարի ծնունդի ժամանակ ստորիա դնում, նշում է ինձ, որ այս նկարի հեղինակը դու ես, ինքը բոլոր տեղերը գնում է ֆոտոշուտի, տարբեր լուսանկարիչների մոտ, բնական է, այո, բայց հենց այդ նկարը, որ ասում է շնորհակալ եմ քեզ այս նկարի համար, դա իմ համար շատ մեծ բան է, անկեղծ, իրոք շատ մեծ աշխատանք է։ Եվ վերջին հարցը, օրով եք ապրում, թե պլանավորում եք։ Օրով, միշտ օրով։
ժամը, օրը, всё, դուք չգիտես վաղը ինչ է լինելու, դրա համար այտենց պաթոսական մանր չես ասում էլի, օրը վայելել կյանքը, քո աշխատանքը սիրել ու գնալ առաջ ու լինել ինքնաբավ։ Թող յուրաքանչյուրիս ամեն առավոտը նոր օրը լավ բացվի։ Շնորհակալ եմ լավերի համար։ Հայաստանում միակ ու առաջին գրոհե արցանց խանութն արդեն գործարկվել է. shop@grohe.am. Գնիր արցանց, ստացիր արձերը։